Հայկ Տորոյանը իր Facebook-յան էջում գրել է. Մինչ համացանցը քննարկում է, թե Ադրբեջանի գլխավոր օշխարը ինչ ասեց կամ ոնց ասեց, ապա շատ բան չեմ կարող ասել, բայց միայն կասեմ, որ այսօր ևս համոզվել եմ, որ Հայաստանում ապագա կա, ու կա այնպիսի հզոր ապագա, որ շատ մոտ ապագայում այլևս չենք գտնի որևիցե հայի, որը սիրելով իր հայրենիքը ստիպված կլինի արտագաղթել։ Փոխարենը ականատես կլինենք այնպիսի իրականության, որ ներգաղթի ցուցանիշը ձեզ կապշեցնի, իսկ Հայաստանից արտագաղթողը լինելու է միայն ու միայն ռոբասերժական կլանի աջարակիցը, որոնք հույս ունեին հին բանդաների վերադարձին և կեղևաքող անել հայրենիքը։ Այժմ ժամանակն է, որ մի շարք սփյուռքում ապրող հայեր, որոնք այդ ռեժիմի ձեռքից արտագաղթել էին, ետ վերադառնան և իրենց փոխարեն արտագաղթի սերժառոբական ռեժիմի մնացորդները։ Ժողովուրդ ջան, չհուսահատվեք, անկեղծ եմ ասում, ամեն բան շատ լավ է լինելու։ Միշիկական լրատվականներին գրողի ծոցը ուղարկեք և համբերությամբ լցվեք, իսկ ով կասի ապագա չկա, օգնեք թող բնակարանը էժան վաճառի և արագ արտագաղթի, որովհետև Հայաստանում կա ապագա, ու այդ ապագան մենք ենք կերտելու, մեր իսկ ժողովրդավար առաջնորդի Նիկոլ Փաշինյանի հետ միասին։ Հավատացնում եմ ձեզ, նա չափից շատ անկեղծ է և 24 ժամ աշխատող ղեկավար, իսկ թե ոնց է այդքան աշխատում և ամեն բան հասցնում, ես ինքս զարմանում եմ։ Ամուր եղեք, ՀԴՄ-ները չմոռանաք։ Զանգեզուրի միջանցք հասկացությունը ծնվել է Քիվեստում Հեյդար Ալիևի և Ռոբերտ Քոչարյանի առանձին բանակցությունների արդյունքում, Հայաստանի ներկա դիրքորոշումը ճիշտ է։ Ալիևը 7 երկ գիտի, 7-ն էլ Զանգեզուրի միջանցքի մասին, Ադրբեջանից այլ բան սպասել, քան բոլոր հնարավոր միջոցներով Հայաստանի վրա ճնշում գործադրելով իր նպատակին հասնելն է, չկա։ Պարզապես պետք չէ Ալիևի զառանցանքները տիրաժավորել, դրանց շուրջ քննարկում ծավալել, Civic.am-ի հետ զրույցում ասաց քաղաքագետ Արցախի խորհրդարանի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախկին նախագահ Վահրամ Աթանասյանը։ Հիշեցնենք, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հաստատել է Հայաստանի հետ խաղաղության համաձայնագրի շուրջ բանակցություններ սկսելու իր երկրի պատրաստականությունը, կոչ անելով Երևանին ընտրություն կատարել համագործակցության և հարևանների նկատմամբ տարածքային պահանջների միջև։ Հակամարտությունն ավարտված է, ուստի Ադրբեջանն արդեն հայտարարել է Հայաստանի հետ խաղաղության համաձայնագրի շուրջ բանակցություններ սկսելու պատրաստակամության մասին։ Սահմանների սահմանագծման և սահմանազատման սկզբունքի միմյանց ինքնիշխանության և տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման հիման վրա։ Նման համաձայնագիրը կարող է մեր տարածաշրջանը խաղաղության և համագործակցության տարածաշրջանի վերածել, սակայն մենք Հայաստանի կողմից դրական արձագանք մեր առաջարկին դեռ չենք տեսնում, ասել է Ալիևը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 76-րդ նստաշրջանին։ Նրա խոսքով խաղաղության և համագործակցությանը ծառայող ոլորտներից մեկը կարող են դառնալ տրանսպորտային նախագծերը, Ադրբեջանի նախագահը նշել է, որ Զանգեզուրի միջանցքը, որն Ադրբեջանի հիմնական մասը կկապի Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ, այս համատեքստում նոր հնարավորություններ կստեղծի տարածաշրջանի համար։ Ինչ վերաբերում է ստեղծված իրավիճակում Հայաստանի անելիքներին, ապա Աթանասյանի խոսքով Հայաստանն իր անելիքները պետք է աներ մինչև պատերազմը գնար հարցի կարգավորման խաղաղ տարբերակի ճանապարհով, բայց քանի որ այդ որոշումը չկայացվեց ոչ միայն 2018-ից 2020 թվականներին, այլև սկսած 1998 թվականից 2018 թվականների 20-ամյակում, հիմա Հայաստանն այս հարցով սուվերեն որոշում կայացնելու հնարավորություն չունի։ Աթանասյանի խոսքով բանակցություններն անվերջ երկարաձգելը չէր նշանակում, որ Հայաստանի համար ավելի բարենպաստ միջավայր կամ աշխարհակաղակական հնարավոր որություններ ստեղծվելու։ Երբ ասում են, որ բանակցությունները կարելի է շարունակել եւս 30 տարի, ստատուս քվոն պահել եւս 30 տարի, դա պարզ մանիպուլյացիա է, 2016 թվականի քարոդիայից հետո բոլորի համար պարզ է եղել, որ խնդիրը ձևակերպված է, այսպես ասած, խաղաղություն տարածքների դիմաց, տարածքներ պատերազմը չվերսկսելու պայմանագրի դիմաց, բայց հիմա նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրելուց հետո Հայաստանը մեծագույն ցանկության դեպքում չի կարող սուվերեն որոշում կայացնել։ Այդ որոշումներն արդեն պետք է կայացվեն երկկողմ ձևաչափով Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան։ Առավելագույնը, ինչին կարող է հասնել հայ դիվանագիտությունը այս պահին, այն է, որ այս ֆորմատը չվերածվի քառակողմանի Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան, Հայաստան, այդ դեպքում Հայաստանը բարի զբունի իմաստով կդառնա ցայլի 5-րդ տանի։ Ընդգծած Աթանասյանը մեր զրուցակցի խոսքով, Հայաստանը շատ ճիշտ է անում, երբ պնդում է, որ միջանցքի շուրջ խոսակցություն լինել չի կարող, դա բխում է նաև նոյեմբերի 9-ի հայտարարությունից, որտեղ խոսք չկա անգամ Զանգեզուրի միջանցքի մասին։ Հայաստանը ճիշտ է անում, որ բացառում է միջանցքային տրամաբանությամբ Ադրբեջանին դեպի Նախիջևան կոմունիկացիա տրամադրելու առաջարկությունը, այս հարցում վճռորոշ պետք է լինի Ռուսաստանի դիրքորոշումը։ Ռուսաստանը պատերազմը դադարեցնելու համաձայնության կողմ է և բնականաբար իր վերաբերմունքը պետք է արտահայտի, ասաց Աթանասյանը, հավելելով, որ հատկանշական է, որ մի քանի օր առաջ ՌԴ փոխվարչապետը Երևանում հայտարարեց, որ միջանցքի շուրջ խոսակցություն չկա, քաղաքագետի խոսքով այս հարցում անելիք ունի և անում է Իրանը։
Ալիևի միջանցքային իդեաֆիքսը գլոբալ աշխարհակահաղթական համատեքստունի այն առաջին անգամ քննարկվել է Քիվեստում։ Այն ծնվել է Հեյդար Ալիևի և Ռոբերտ Քոչարյանի առանձին բանակցությունների արդյունքում, բայց չի կարելի տուրք տալ, գեներացնել Իլհամ Ալիևի ասասները։ Կարծես ոմանք ցանկանում են Ալիևին հուշել, թե ինչպես կարող է Հայաստանի դեմ ճնշումներ բանեցնել։ Այս խառնակշական դիսկուրսը հայ իրականությունից պետք է բացառել։ Եթե չբացառվի, մենք ակնհայտ կորուստներ ենք ունենալու։ Ալիևի թիվ 1 խնդիրը հիմա ոչ թե Զանգեզուրի միջանցքն է, այլ հայ հասարակությանը հուսահատության մատնելը։ Եզրափակեց քաղաքագետը։ I now give the floor to the distinguished representative of Armenia to introduce an address by the head of government. I have the honor to introduce the pre-recorded statement by His Excellency Nikol Pashinyan, the Prime Minister of the Republic of Armenia. Գլխավոր ասամբլեայի մեծարգոն նախագահ, տիկնակ եւ պարոնակ, ուրախ եմ հերթական անգամ ուղերձով հանդես գալ միավորված ազգերի կազմակերպության գլխավոր ասամբլեայի նստաշրջանի։ Կցանկանայի նախ շնորհավորել պարոն Աբդուլա Շահիդին գլխավոր ասամբլեայի նախագահի պաշտոնում ընտրվելու, ինչպես եւ պարոն Անտոնիո Գուտերեշին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնում վերընտրվելու առիթով։ Վստահ եմ, ձեր առաջնորդությամբ կաջակցեք հաղթահարել մեր առջև ծառացած ծավալուն մարտահրավերները։ Այսօր իմ ելույթում ցանկանում եմ անդրադառնալ Հարավային Կովկասի տարածաշրջանում տիրող իրավիճակին եւ ներկայացնել գոյություն ունեցող խնդիրների լուծման վերաբերյալ մեր տեսակետները ու առաջարկությունները։ Ինչպես գիտեք, 2020 թվականի աշնանը Լեռնային Ղարաբաղը ենթարկվեց ագրեսիայի։ 44 օր տևած պատերազմը խլեց մի քանի հազար մարդկանց կյանք։ Լեռնային Ղարաբաղի տասնյակ հազարավոր բնակիչներ տեղահանվեցին։ Ագրեսիան ուղեկցվում էր ադրբեջանական զինված ուժերի կողմից միջազգային նորմերի բազմաթիվ կոպիտ խախտումներով, այդ թվում քաղաքացիական բնակչության և կենսական ենթակառուցվածքների դիտավորյալ թիրախավորմամբ, ռազմագերիների և քաղաքացիական պատանդների արտադատական մահապատիժներով, նրանց նկատմամբ իրականացված խոշտանգումներով և բազմաթիվ այլ փաստագրված հանցագործություններով։ Այս գործողությունների հետևանքով Լեռնային Ղարաբաղի այն հատվածներում, որոնք հայտնվել են Ադրբեջանի վերահսկողության ներքո, հայ ժողովուրդը ենթարկվել է ամբողջական էթնիկ զտման։ Ցավոք, միջազգային հանրությունը այս դեպքում ևս չկարողացավ կանխարգելել զանգվածային ոճրագործությունները։ Այսօր որևէ հայ չի ապրում եւ գործնականում չի կարող ապրել Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքներում։ Ռուսաստանի Դաշնության միջնորդական ջանքերի շնորհիվ հնարավոր եղավ կանգնեցնել արյունահեղությունը։ Նոյեմբերի 9-ին ստորագրվեց հրադադարի վերաբերյալ երրակողմ հայտարարություն։ Լեռնային Ղարաբաղում տեղակայվեցին Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժեր, որոնք այսօր հանդիսանում են այնտեղ կայունության և անվտանգության ապահովման երաշխիքը։